Երկու հայրենիք, երկու օտար երկրներ, այսպես է վերնագրված Սիրիական պատերազմի արդյունքում Հայաստան տեղափոխված Հայկ Քեշիշյանի գիրքը։ Այն այսօր ներկայացվեց Կենթանի գրադարան ծրագրի շրջանակում։ Այսինքն այստեղ գիրքը հենց ինքը հեղինակն է, որ իր ստեղծագործությունը ներկայացնում է բանավոր խոսքով առանց գրավոր տեքստի։ Գբատմեմ հայ ու ինքնության մասին, որ 100 տարվա ընթացքին մնացած է հայ, ստիպողաբար դեղահանված եւ եկած է Հայաստան, թեև որ իրեն համար այս երկու երկիրները հարազատ են, բայց այդ կեց անգախալ իրեն համար այս երկիրներն երկուքն էլ օդար էր։ Սիրիայում հայսք, Հայաստանում էլ սիրիացի լինելու պայքարը հայկի կյանքի գերխնդիրն է դարձել։ Ինչն է նրա համար ամենասարսափելին՝ հայն առանց Հայաստանի, թե Հայաստանն առանց հայի։ Իհարկե, Հայաստանն առանց հայի։ Կենթանի գրքերից մեկն էլ այսօր Աննա Ունուպողյանն էր, իր կյանքը կողքից ստեղծագործությամբ։ 9 տարի առաջ կլինիկական մահապրած հեղինակը պատում է իր ապրումների մասին։ Ակնթարթը կյանք է, որից կախված է, թե որ կողմում կհայտնվես ու ինչպես կընթանա հաջորդ ակնթարթը։ Ապրեք, վայելեք յուրաքանչյուր պահը, գնահատեք, որովհետև ամեն ինչ անցողի կա։ Միայն մնայուն են ու անկին են ու անգնահատելի են մարդիկ։ Կենթանի գրադարան միջոցառումը Հայաստանում նորամուծություն է։ Այն կազմակերպվել էր Կազաշվեյցարական մարդասիրական հիմնադրամի Հայաստանի երիտասարդ քաղաքացիներ ծրագրի շրջանակներում։ Մի փոքր մտավախություն կար, որ մարդիկ որպես ընթերցող հեշտ չեն ուզենա այդ քայլը կատարել ու շփման մեջ մտնել կենթանի զրույցի միջոցով գրքեր, բայց ինչպես տեսնում ենք, շատ լավ է ստացվում։